իմ շացիելի հետևորդներ ջան, այսօր ձեզ համար ունեմ unboxing ու ես մենակ չեմ, ինձ հետ է Անայիսը։ Անայիսին ինձ թվում է, հիշում եք, Անայիսը իմ Google-ի վետնա։ Պիտի որ հիշեք Անայիսին։ Մի խոսքով, հիմա մենք համ զրուցում ենք իրար հետ, համ sense-ս է կարող սրճենք, հեսա շաուրմայն գտելու։ Մի խոսքով sense բան է, բայց համ էլ unboxing կանեմ, տեսենք թե ինչ ապրանքներ ա եկել։ Իմ ամենասիրելի շոփից մեկից, Erso Shop-ի կողմից, շատ եմ ձեզ իրացի ապրանքներ ցույց տալու։ Մինացի, տեսեք։ Երկուաչապես ես կարամ նստեմ։ Նստի, այո։ Դե հերախոսն է ջարդվում ա վերջապես։ Այսենց, տեսեք, մենք նոր բան ունենք համել, ինչ էր սրանը, ուգալոք ենք վերցրել, հեռախոսից բացի նոր ուգալոք ենք վերցրել խոհանոցի համար։ Մենք հարուստ ենք էլի, մենք տենց որ հարուստ ենք, դրաման ուգալոք ենք։ Ես էլ հարուստ։ Սա, գնացի, ուրեմն վերջապես հասավ կասուխաս, այսքան ժամանակ ես կասուխա չունեի, ես միած սև կասուխա ունեի, դի չունեմ էլ ու պատվիրել եմ, բայց պատվիրել եմ կաթնագույն կասուխա, որպեսզի տարբերվեմ։ Անջան, որ միած խնդրեմ կխառնես ջարդի դատը։ Բայց ինչի՞ ոխի։ Ճիշտ է սանը։ Անայիսը գնա խառնի։ Անայիսն էլ վրա չթռնի ձերքը։ Ահա, ուժ է խամ։ Անայիսը սիրում է հաց սարքերի միջալ, շատ շատ։ Զարմանում եմ։ Ես ասել չեմ կարող։ Անայիս լավ, Անայիս զարը է։ Տեսեք ինչ ճանա ապրես, կակրաս մրսում էի մա կհակնեմ։ Ոխը շատ է։ Դզեց, ոխ շատ թույնա սրա սևն է կպատվիրեմ։ Ջա, ուինս։ Իսի կունեիր է։ Ես պատվիրել եմ, ես չեմ հիշում, ես կանա թե եմ կանա։ Էմա, եմ կանա, լավ արեցի, որ եսը չպատվիրեցի, որովհետև այսը վրեժ չէր լինի հաստատ։ Եմքան, բաբշե հիմա կասուխաները մոդա են, oversize, նոր ընկավ։ Oversize կասուխաներն են մոդա շատ։ Բայց մի քիչ ես Հայաստանում դեռ պատրաստ չեմ այդ oversize-ը, շատ ունեմ oversize-եր հետ, բայց կասուխաները տեսել եք լայն կասուխա։ Կարող եմ կտծնի վերցնեմ։ Ոչ շատ սիրում եմ։ Չկտծնի, նա, դից տոքա։ Всё, անցանք առաջ, մի հատ ավելի գժական բան եմ վերցրել։ Ձեռը չէ, ուժ բան է։ Իրա գոտիներ։ Կասուխային համապատասխան վերցրել եմ նաև, ой, Господи։ Բայց կոշիկ։ Ես էլ սկսել եմ ջարդ ու խոտ անել այս վերքը։ Մաքուր կան քաշի։ Շատ լավն է։ Լենքը եկու քաշի է, էլի։ Զարա եկու քաշներ լավն է։ Ես ստանալ եմ քաշներ, ո՞վ է։ Ու, вообще оденом это. Լավ է, դրան ոդիս կլինի։ Ոքել չունես։ Ակովանի ոչ կլինի։ Նայ, քանի կարաս։ Շոն սիրունա։ Ой, ես ինձ սիրունա, սրա սևն է կար։ Ոտես հաստում է։ Հա, անի, հա, շատ հաճելի է։ Տարավ զերծոս։ Ահա մնա։ Իսա երկու տարի հետո ինձ այնց մեծ է հագնելու, էլ չի կարա իմ կոշիկները հագնի։ Ահա որնա։ Ոտես։ Տեսնենք, տեսեք ինչ հա գրած վրեն։ Հարուստ ենք մենք։ 400 դոլար։ Անցան գարը։ Այո, քեզի համար։ Եվ սա տեսեք, ինչ ավես կան են պատիել։ Սա ոնց որ հիմա չի լինի հակնել, ժողովուրդ։ Չնայած կարելի է կասուխայի հետ ու տակ ինչ որ բանը հակնել, բայց նայեք։ Ավելի շատ ինքը ցենց ամառային է, էլի։ Բայց չի ավես բանը։ Այես այն սիրասը։ Ասես, քե։ Էսի կծույ է, ջանքը։ Սարոճկա է, ժողովուրդ։ Սարոճկայա, տեսեք, ու երկար։ Այս մասը շոր սարոճկայա։ Այս կարելի է հագնել կասուխայով։ Հանրով ու սրանցով։ Տեսեք, այս ու վրա է կասուխա։ Կնի, ինձ թվում է։ Նայ, սիրում եմ։ Որակ է դա։ Բամբակա։ Հենդը, բամբակա։ Ինչ բամբակա։ Բամբակա։ Ես ոսկան ես շատ գոյեմ իմ պատերներից։ Այո։ Հա, բամբակա, բայց ես ունեմ։ Աստի կծույ է։ Ինչ խառը խոսում ես։ Մի հատ խնդրում եմ, էլի դեղ ջուր մի հատ ինձ տվեք, էլի Անայիտ ջան։ Ես շատ գոյեմ մեր շոփի իմ պատվերներից։ Ես մեկ անգամ համոզվեցի, որ լավագույն շոփերից մեկն են, որոնք վաճառում են լավա, ովքեր որ վաճառում են լավ ապրանք ու բավականին մատչելի գներով։ Էլսոյի ջը կնշեմ, տակը իզ մենք գնացին։ Միանոցաբերվա փրանք։